Այսինքն այդ գետը, որ ասում են մտավախություն կա, որ գուցե ցամաքեցվի, դուք որպես բնակիչ ունեք այդ մտավախությունը։ Մտավախությունը ես ինձ է, եթե գետի բերանը փակեն փողակներով տանեն, մտավախություն ունեն։ Իսկ եթե գետը ինձ պետք է կազմակերպի աշխատները կատարվի, որ գետը մնա եւ գառնեն եւ այն ավելցուկ մասը տեղափոխվի, այդտեղ մտավախության ինչ որ հարց չկա։ Դուք ինչ կարծիք ունեք։ Դե ես էլ գիտեմ, որ այդ ձև անում է սարքելու գետի ջուր մնալու։ Այսինքն համաձայն եք դուք, ըստայության խնդիր չեք տեսնում։ Խնդիր չեմ տեսնում, եթե գառնեին վնաս չի, գառնեն ինքը վնաս չի կրում այդ ջրից։ Եթե կարում են ինձ անեն վնաս չտան, ո՞վ է խանգարում, ոչ մի։ Ոչ մի այդպես բան։ Իսկ դուք այդ ծրագրից ուրիշ էլ ինչ եք ակնկալում։ Բացի այն, որ օգնելու եք 12 համայնքի։ Ուրիշ ինչ կուզենայիք կամ ինչ կպահանջեիք գուցե դրա դիմաց։ Դրա դիմաց մեր յուղին։ Այո, ձեր յուղին։ Դիմաց մեկից լավ չի։ Ինչ դրա դիմաց։ Ինչո՞ կա։ Կամ դրա փոխարեն։ Ինչ էլ արվի յուղի համար, գաբի համար լավ է։ Բնական է, եթե մի փողոց էլ ասֆալտապատվի, էլի լավ է։ Լուսավորվի, էլի լավ է։ Դուք երևի գիտեք, որ բնապահպանները միջամտում են այս հարցերին, բողոքի ակցիաներ են կազմակերպում։ Կարիք կա, որ բնապահպանը միջամտի եւ գառնեցիների փոխարեն խնդիր բարձացնի։ Այսինքն բնապահպանները ինչ են։ Բնապահպան ակտիվիստները ասում են, որ սա վատ է եւ գյուղը չի շահելու։ Այսինքն ինչ է, կենթանները եղած գետի մեջի չեն ոչնչանում, որտեղ ջուրը կա, չէ՞։ Դե այնտեղ ինչ ավանում։ Ծառեր պետք է կտրվի, ծառեր չկա, որ կտրվեն։ Ես ուզում եմ հասկանալ բնապահպանների բարձրացած այս աղմուկը։ Տեղին եք դուք համարում որպես Գառնի գյուղի բնակիչ։ Ես չի մենցնի ոթա։ Չէ, դու գյուղացուս լավ։ Իսկ ինչ որ Գուրիկ ջան։ Իսկ ինչ խոսք ուղեք հիմա բնապահպաններին, որոնք վաղն նաև հնարավոր է ինչ որ բողոքի ակցիաներ կազմակերպեն։ Եվ ո՞վ ենք մեր կարծիքն ասել ենք, դեմ ենք, կողմ ենք։ Բնապահպանները ինչ են անելու, ինչ չեն անելու։ Բնապահպանները եթե գալու են, չխանգարեն, թող են մաս կարծեն։